Մեր Մատյանի այսօրվա հերոսը մշտապես հպարտանում է իր հայկական արմատներով եւ խոստովանում, որ իր տաղանդը հենց հայի արյունով է պայմանավորված։ Աշխարհահռչակ ճարտարապետ, որն իր ձեռագրով ու մտքի թռիչքով վերափոխում է քաղաքներ ու ստեղծում հարմարավետ միջավայր։ Բրիտանական ճարտարապետական թագավորական ինստիտուտի անդամ, լիցենզավորված եւ համաշխարհային ճանաչում ունեցող ֆրանսահայ ճարտարապետ Միշել Մոսեսյանը ծնվել է 1959 թվականին Փարիզում։ Մասնագիտական կրթությունը ստացել է Փարիզի Գեղեցիկ Արվեստների ազգային դպրոցում, այնուհետև շարունակել է Նյու Յորքում։ Ճարտարապետության մագիստրոսի կոչում ստացել է Հարվարդի համալսարանում։ Հետագայում Միշել Մոսեսյանն ինքն է դասավանդել Հարվարդի, Իլինոյսի, Չիկագոյի եւ Փենսիլվանիայի համալսարաններում։ Նա ստեղծել է այնպիսի տարածքներ, որտեղ մարդն իրեն կզգա ինչպես ձուկը ջրում։ Սա է ճարտարապետի հիմնական մարտահրավերը։ Ծնված լինելով հայկական ընտանիքում, որի փոթորկալից անցյալի հետևանքով սերունդներ են սփռվել մի քանի մայրցամաքով մեկ, նա ժառանգական հարմարվողականությամբ ընտելանում եւ նախագծեր է իրականացնում ցանկացած միջավայրում։ Դեռ 5 տարեկանում Միշելը հաղթել է իր առաջին ճարտարապետական մրցույթը, 6 տարեկանում երկրորդը։ Հարավային Ֆրանսիայի ծովափրից մեկում ընտանեկան արձակուրդի ժամանակ Միշելը 2 տարի անընդմեջ հաղթող է ճանաչվել Ավազե ամրոցների մրցույթում։ Երիտասարդ շինարարի նկարը տպագրվել է Լա Ֆիգարոյում։ Երբ պարզ դարձավ, թե որքան է տղան տարված շինհրապարակներով, հայրը մրցույթներին նախորդող շաբաթների ընթացքում հավուր պատշաճի մարզում էր նրան։ Միշելը նաև շատ պրպտող ռեժիսոր է եւ բազում ֆիլմեր է նկարահանել իր սուպեր 8 տեսախցիկով։ Չիկագո եւ Նյու Յորքի գրասենյակներում աշխատելուց հետո 2005-ին Լոնդոնում Միշել Մոսեսյանը հիմնում է իր սեփական նախագծային Մոսեսյան եւ գործընկերներ գրասենյակը, որն այսօր իրականացնում է նախագծեր Սաուդյան Արաբիայում, Կատարում, Մարոկկոյում, Չինաստանում, Պորտուգալիայում եւ այլ տեղերում։ Նրա ձեռագրին են պատկանում Դոհա 5 քաղաքի կենտրոն տարածքի վերանորոգման նախագիծը եւ ՆԱՏՕ-ի նոր մասնաշենքի եւ հարող տարածքի նախագիծը Բրյուսելում։ Մոսեսյանի աշխատանքները յուրահատուկ են եւ գրավել են շատ տարբեր ազգի մարդկանց սրտերը։ Արմինե Վրսոյան, Բարև Երկիր։